անկ խնդրեմ պարոն yeah. Սարգսյան Ձեր չեմ ասել այդ վիճակի Եշեմ ուզում գերաշնորհ Սրբազան հայր արգելի պարոն Նովանյան արգելի գործընկերներ իհարկե էլ կարիք չկա նորից անդրադառնալ այն բոլորը փաստարկներին որոնք արդեն այստեղ են չեցին ես ուզում եմ 2-3 երկ կարևորագույն իմ կարծիքով հարցերի վերաբերալ տես այդ գետ ներկածն։ Առաջինը այն է, որ եթե մենք ընդունում ենք, որ այս սορվա Նիկոլ Փաշինյանի կոնցեպտը դա իրական Հայաստան կոչվածն է, գոշտաբրող հայն է, ապա մենք պետք է նայենք, թե verչապես մեր կոնցեպտը ո՞րն է, որովհետև այս պահին իրոք աշխարհը չի կարողանում հասկանալ, թե Հայաստանում ի՞նչ է կատարվում եւ հայ ժողովուրդը ազգ է թե ուղակի ժողովուրդ, որը կորցրել է իր ուղենիշը։ Այսինքն մենք պարտավոր ենք ինքներս այ այդ ձևավորել, կասեք ծրագիր, կասեք կոնցեպտ, կասեք ինչպես կանվանենք, բայց այն որ ապագայի հետ կապված հայ ժողովուրդը պետք է հենց այսօր ներկայացնի իր պատկերացումները, շատ հստակ ձևով ներկայացված։ Այդ դա հրամայական է, ուղղակի։ Եվ դրանից է բխում նաև հետևյալը, հետ Ես կարծում եմ որ մենք բոլորս մտահոգված ենք այն գաղափարից եւ այն մտքից որ տեսեք ինչպիսի դրույք է այնպես կարելի ասել ես ուղղակի ասեմ խաղադրույք ասեմ թե ինչպես ասեմ ինչ դրույք է դրված հայաստանի տարածքի վրա ինչպիսի գին է դրված մեր տարածքին մենք դա գնահատում ենք թե ոչ խոսքը ինքի մասին է Եթե Գախտին ցարայությունների հզոր պետությունների Գախտին ցարայությունների պետերը անթակույց գալիս են Հայաստանի Հանրապետություն եւ համապատասխան հավանաբար ճակերտենուն խորհուրդներ են տալիս այսօրվա ցորцоղ իշխանության ն, կամ նրա ներկայացիչներին կամ նրանց տեղափոխում են համապատասխան մայրաքաղաքներում ցորцоղ Գախտին ցարայությունների այդ շտաբկայանները Դա նշանակում է, որ Հայաստանի տարածքը, ոնկա ոչ թե մենք, Հայաստանի տարածքը ընկալվում է որպես շատ կարևոր աշխարհակաղական տեսակ, տեսակյունից մի ուրեմն այդտիսի մի միավոր։ Առավելևս որ սուբյեկտայինությունը Հայաստանի հանրապետության այսօր շատ ավելի ցածր է, քան երբևիցե եղել է։ Սա նշանակում է, որ մենք ինքներս պետք է վերագնահատենք եւ հասկանանք, verչապես Ինչ է ներկայացնում Իրանից Հայաստանի տարածքը եւ ինչ է նշանակում թե ինչպիսի գործողություններ պետք է արվի արդեն մեր կողմից հայազգի այն հատվացի կողմից որը հասկանում է թե ինչ է նշանակում լինել ազգ։ Եվ երրորդ գաղափարը, որը ես ուզում նաեւ ծածկս հետ հետեւալն է։ Թուրք-ադրբեջանական այդ տանդեմը Այս վերջին գոնե վերջի 30 տարվա ընթացքում միշտ վախեցել է մեր միասնությունից, ազգի միասնությունից։ Եվ նրանք բոլոր հնարավոր միջոցները եւ աննար միջոցներն են օգտագործել, որเปզի հայ ժողովուրդը պարակտվի եւ Սփյուռքը կորցնի իր ազդեցությունը Հայաստանի եւ հայ ժողովրդի վրա։ Որոշակյորեն նրանք հասել են այդ նպատակին։ Եշնորի Նիկոլ Փաշինյանի վարչախմբի եւ նրա բոլոր այդ իր, իրականացած այն մանիպուլացիաների, որը ինքը հանդիստ կատարում է։ Հիմա նորից փաստել թե նա ով է, ինչը ա, արդեն անիմաստ է դարձել։ Ինչ է, ինչու է, ինչ է այդպես վարվում։ Ինքը այդպես է վարվում, որովհետեւ այդ այդ դիսին է ինքը։ Մենք դա ընդունենք, որպես արդեն իրողություն եւ մտածենք ո՞նց անենք, որպեսզի կարողանանք նրանցից ազատվել։ Սա է հիմնը մեր առջև դրված խնդիրը սա է եւ ես ուզում շեշտ եմ շեշտեմ հետեւյալը որ նորից անդրադառնալով որ եթե մենք չներկայացնենք իրական կոնցեպտը արդեն մետաքսեն այստեղ այդ թեման շոշափեց բայց մենք իսկապես պետք է կարողանանք դառանել որպես ազգային ծրագիր մենք ունենք համահայկական մի քանի գաղափարներ մի քանի 5-6 ոչ ավել չեմ ունեմ պատվարկեմ ցարաբերեմ ձեր ուշադրությունը բոլորիս հասկանալի է թե որոնք են հատկապես սփյուռքի նաև հայապահպանության գործը նույնպես համահայկական է որովհետև դրանից է կախված նաև մեր բոլոր մնացած աշխատանքները որովհետև ազգը կարող է միավորվել մի այն այն դեպքում եթե մենք կարողանանք այդ հայապապան գործողությունը ի դեպ ասած արդեն ոչ գայն սփյուռքում այլ նաև հայաստանում անել որովհետև այս օրվա ազգային ժողովի այդ հատվածը Մենք ունουμε հայտարարակ օրենքներ, որոնք կարող են նաև արդեն վերածնել հայ հասկացողությունը, ով է հայ։ Եվ այս параգայում է, որ մեր բոլորիս, ովքեր իրենք համարում են իրենց ինդիմություն այս իշխանությանը, որ մենք ինչ-որսի ձևակերպումներ ենք տալիս այս, այս ամենին, ինչպիսին է մեր դի, դիրքորոշումը դիր եւ ինչպիսին են մեր գործողությունները։ Այսինքն խոսքը այն միասնության մասին է, որը այս պահին ոչ մի ուրիշ քննի իր արժեք չի դնում բացի մեկ հտրից։ Չկա ապագա պաշտոն, չկಿದեմինչ եւ այլ եւներ, կա մի գաղափար, մի հարց, ինչեոր որ զրբազան հայրը անընդհատ շեշտում է իր ելույթներում, այս ճարիքից ազատվելը։ Հիմա եթե բոլոր քաղաքական ուժերը, հասարակական ուժերը Անրուսյան այն հատվածը, որը հասկանում է այս ամենը, այս գաղափարի շուրջ միայն միավորվում է։ Ոչ մի ուրիշ գաղափարական հենք, որևէ մի այլ հարց, թե վաղը, վաղը չեմ ես ով եմ լինելու, չկա այդպիսի բան։ Կամ եկ գաղափարը ճարիքից ազատվել։ Եվ այդ պարագայում այո, անհրաժեշտ է որպեսզի դա լինի քաղաքական պայքար, դա պետք է լինի ընդհանրացված պայքար։ Եվ դա պետք է լինի համապատասխան լուրջ կոնցեպտ ձևավորելու հիմն առը այդտիսի պայքար, որเปզի իսկապես հավատա այն հատվածը, որ սրանից հետո լինելու է այսինչ, այնինչ, այնինչը։ Այսինքն ոչ թե միայն խոսքով, այլ նաև ծրագրով, որը այսօր ուղակի անհրաժեշտություն է։ Չեմ ասում մանրամասը պետք է գրվի թե վաղ ինչպիսի, ուրեմն արդարություն դա ձարգանակ ամ ինչ է բայց մենք պարտավոր ենք մի քանի շատ կարևորագույն սկզբունքային հարցի վերաբերալ դիրքորոշումը ներկայացնել կոնկրետ ես մեկ միայն օրինակ գերեմ այսօրվա հայկական բանակը չի կարող կոչվել մարտական բանակ པարս մի պատճառով եթե որևէ մեկը քիշի թե այս 6 6.5 տարվա ընթացքում գոնե մեկ զորավարժություն արվել է հայաստանի բանակի համար չկա այդպիսի փաստ Իս դեպի զորավարժություն եւ զորավարժություն ինչի՞ համար է արվում, որเปզի բանակի կարողությունները հաստատվի, որ նրանք հպտություններ ձեռք բերեն եւ այլն, հա բոլորըս հասկանում են։ Չկա շքերթ, որը ողևորում է նայե ազգագնակցությունը, որը հավատ են ներշնչում։ Պարզ բաներ են, այս ամբողջը գալիս է նրանից, թե ինչով է զբաղված այս այսօրվա այս խմբակը։ Եվ այս պարագայում հասկանալով, որ մենք իսկապես горծ ու ենք ճարիքի հետ, Մենք իրականում պետք է գտնենք բոլոր հնարավոր միջոցները միավորվելու եւ խնդիրը լուծելու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեզ։